Ներսը մարդ կա։ Հայ անտարպետական ոչ առևտրային կազմակերպության Լոռու մարզի Դսեղ գյուղի անտարտենտեսության շենքում աշխատանքային օրերին և ժամերին հաճախ մարդ չի լինում։ Օրինակ մեր այցելության օրը։ Փոխարենը շենքի հարևանությամբ հաճախ են լսվում սղոցների ձայներ, որոնք ինչպես պարզվում է, շենքին գից գործող փայտավերամշակման արտադրամասում շահագործվող սղոցներն են։ Լրագրողների այցելության մասին Դսեղի անտարապահները նախորոք տեղեկացել էին և հասցրել պատրաստվել ինչպես որ հարկն է, կողպել դռները ներսից և հետևում էին լրագրողների աշխատանքին։ Իսկ անտարտենտեսության շենքի հարևանությամբ սղոցարան է գործում, որի դուռը ևս կողպված էր նոր կողպեքով։ Այստեղ փայտի վերամշակմամբ են զբաղված հայ անտառի Դսեղի ներկայացուցիչները։ Շրջակայքում թափված փայտի թարմ թեփից երևում է, որ սղոցարանը իրոք գործում է, հումքն էլ ստացված արտադրանքի հետ միասին տեղադրված է հենց արտադրամասի բակում։ Գյուղի փայտի մշակման արտադրամասի տնօրենը մեզ հավաստիացրեց, որ որպես հումք ծառայում են այն ծառերը, որոնք հատվում են օրենքով թույլատրելիի սահմաններում, դրանք այսպես կոչված սանիտարական հատման ենթարկված ծառերն են։ Փայտը ձեռք ենք բերում, ունենք ստեղ անտարպենտություն, անտարտենտեսություն, օրինական հատումներ են լում, սանիտարական, որի մեջից նաև ջոկվում է մետրի չափով մաքուր երկարակոթուկներ, եսպես ասեմ, հենց հա։ Ու մենք դրան մշակում ենք, օրինական ձեռք ենք բերում։ Թե որտեղ գիրացվեն հատված ծառերի մշակման արդյունքում ստացված աթոռներն ու մանրահատակը պարզ չէ և կարևոր էլ չէ։ Կարևորն ու մնայունն այս դեպքում ապօրինի ծառահատումների հետ կապված բնապահպանական մի շարք լուրջ խնդիրներն են, որոնք դեռևս լուրջ վերահսկողության պակաս են զգում։ Դսեղի շուրջը ես քանի տարի շարունակ գալիս եմ այստեղ և միշտ նկատում եմ, որ անտառահատումներ կատարվում են, քանի որ բոլոր ճանապարհներով, որ անցնում ես այստեղ, ես բարձրանում, միշտ տեսնում ես և հատված ծառերի բեկորներ և բեռնատար մեքենաներ, որոնք լցված են այդ ծառերի բներով։ Ինչքան ես հասկանում եմ, մեր անտառները չպետք է ունենան այդպիսի կարիք, այդքան սանիտարական հատումներ անելու, որ այդքան քանի տարի շարունակ արվում են այդ հատումները և մեծ ծառեր են կտրվում և մեծ մասամբ հաճար են։ Թե որտեղ գիրացվեն հատված ծառերի մշակման արդյունքում ստացված աթոռներն ու մանրահատակը պարզ չէ և կարևոր էլ չէ։ Կարևորն ու մնայունն այս դեպքում ապօրինի ծառահատումների հետ կապված բնապահպանական մի շարք լուրջ խնդիրներն են, որոնք դեռևս լուրջ վերահսկողության պակաս են զգում։ Աննա Պեչենևսկա, Լիլիթ Յոլչյան, Միքերուստա ընկերություն։